Նկարիչների միությունում բացվել է վաստակավոր նկարիչ Հաղթանակ Շահումյանի 80-ամյա հոբելյանին նվիրված անհատական ցուցահանդեսը։ Ես շնորհավորում եմ ձեզ և ցանկանում եմ հանձնել հավաստագիրը ձեր ցուցահանդեսի։ Շնորհավորում եմ։ Ցուցահանդեսին ներկայացված են գեղանկարչի տարբեր տարիների աշխատանքներն ու դեռևս չցուցադրված գործերը։ Իսկ ոչ ընտրությունը ոչ թե գերնպատակ է, այլ խնդրի ներկայացման արտահայտչամիջոց։ Մտածեցի, որ ավելի լավ է ներկայացնեմ այն աշխատանքները, որը այսօր մեր հանրությանը, մեր իրականությանը մտահոգում են։ Հիմնականում այդ աշխատանքներն են, իհարկե կան նաև բնանկարներ, նատյուրմորտներ, որոնց մեջ էլ եմ փորձել անգամ այդ տրամադրությունները ներարկել։ 1968-ից սկսած նկարիչը մասնակցել է բազմաթիվ ցուցահանդեսների, սակայն մշտապես առանձնակի կարևորել է հայրենիքում ներկայացվելը։ Ցուցահանդեսի բացմանը ներկա են անվանի արվեստագետի ընկերներն ու նրա արվեստի սիրահարները։ Համոզվեցի, որ այս ցուցահանդեսը հաղթանակի ցուցահանդես է։ Հաղթանակը ավագ սերնդի, կարող եմ ասել, այն լավագույն նկարիչներից է, որ ամեն անգամ, ամեն ցուցահանդեսում նորովի է ներկայացնում, նաև իր թարմացնելով իր գույնաոճային աշխարհը, եւ գրաֆիկական, եւ գեղանկարչական։ Հաղթանակ Շահումյանի անհատական ցուցահանդեսը բաց կլինի մինչեւ հուլիսի 27-ը։ Ասպրոմ Սարատիկյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։